Մեր հնամյա երկիրը մեզ սրբազան իրավունք է տվել ապրելու և արարելու որպես հնագույն քաղաքակրթություն կրող ազգ և պետություն։ Մեր մեծագույն արքաների առաջնորդությամբ մենք դիմակայել ենք բազում արհավիրքների, ուժ և զորություն ստանալով մեր հայրենի հողից ու նախնիների սրբազան շիրիմներից։ Օսմանյան Թուրքիայի կողմից 20-րդ դարի սկզբին հայ ժողովրդի նկատմամբ իրականացված ցեղասպանությունը իր արդար պատիժն է ստանալու մեր հավերժական գոյությամբ, մեր վերածնունդով, մեր հոգևոր զարթոնքով դեպի հավերժություն գնացող ռազմակոչ է դառնալու մեր հոգիներում և հատուցման պահանջ գալիք սերունդների համար։ Պահանջ, որ մեր հիշողության խորքերից մեզ ավետում են միլիոն ու կես չապրած կյանքեր, և քանի դեռ Թուրքիան չի ճանաչել հայոց ցեղասպանությունը, այդ ձայնը լսվելու է հավետ, լսելու ենք հավերժ։ Մեզանից խլեցին մեր հայրենիքը, մեր շենտներն ու օջախները, հարազատներին մեր պապերի կյանքը խլեցին, բայց ահռելի մի ուժ կար, որ չկարողացան խլել մեզանից։ Դա մեր հավաքական հիշողությունն է, դա իմ ժողովրդի, իմ հայրենիքի մշտարդուն հիշողությունն է։ Ասում են, հայոց Մեծ Եղեռնի հուշակոթողի խոնարհված 12 քարե սարերը արևմտյան Հայաստանի հայաբնակ 12 նահանգներն են, իսկ երկշեղ փսյունը մեր հայրենիքի արևմտյան և արևելյան Հայաստանի միասնությունը։ Չգիտեմ, գուցե և այդպես է, բայց ինձ համար այդ քարերը նաև հեռավոր դարերից եկած առաքյալներ են, ովքեր իրենց հավերժական շնչով վառ ու բորբոք են պարում մեր հոգու անմար կրակը, իսկ սյունը, այս սյունը մի հսկա հաղթական սուր ուղված բոլոր նրանց, ովքեր փորձում էին բնաջնջել իմազին և նրա հիշողությունը։ Ինձ համար ծիծեռնակապերտի հուշակոթողը ոգու մարտակոչ է, ոգու մարտականջ։ 1915 թվականին Թուրքիայի կողմից իրականացրած հայոց ցեղասպանության հետևանքով մեր ժողովուրդը զրկվեց նաև իր հոգևոր մշակութային գանձարանի բյուրավոր արժեքներից։ Մենք սաները չենք կարող, դա մեր ուժերից վեր է։ Մեծ Եղեռնի հուշահամալիրի տարածքում մենք այսօր ձեռք ձեռքի բռնած, ուսուսի տված, 100 պարային համույթներով և ղեկավարներով մեր խոնարհումի ոգեկոչման խորհուրդն ենք բերել, որպես մեր նահատակված նախնիներին հիշատակելու և հարգանքի տուրք մատուցելու համաժողովրդական խմբապար, արտահայտելու համար մեր պահանջատիրությունը Թուրքիայի իրականացրած հայոց ցեղասպանության ճանաչման նկատմամբ։ Հիշում ենք և… Հիշում ենք և… Հիշում ենք և…